Ուրեմն եւ Աստված իր մեծ սիրով եւ քրթության որմեց մեզի եւ իր միածին որդին ուարգեց եւ ան մեզ փրկեց մեր մեղքերի ծանր թերեն։ Ուրեմն դեր Հիսուս ոչ միայն մեղքի փրկակին դալու համար եկավ, այլ մեզի մեղքի բոլոր արդյունքներն փրկելու համար եկավ։ Մեղքի արդյունքը ինչ էր? Մահ էր, չէ՞։ Հետևաբար դեր Հիսուս կուզե մեղքը, մահը, մարդուն ասուզմե պաժանումը, այս բոլոր խնդիրները լուծելու համար եկավ։ Եվ իր գործը աստիճանավոր է, այսինքն դեր Հիսուս մեզի տարիք ամեն ինչը մեկ անգամ են չի դար, հասկացա՞ք։ Հետևաբար երբ որ մեկը գսե, որ դեր Հիսուս ինձ փրկեց, պետք է ինքը հստակ երկով հասկնա, թե տակավին դեր Հիսուս Քրիստոսի փրկության որ կողմը կգտնվի, որ աստիճանի մեջ է։ Եվ երբեմն որոշ մարդիկ գշփոթեն այս ճշմարտությունը եւ գսեմ, որ դեր Հիսուս ինձ փրկեց, եւ այս իրենց կյանքին գնայիս, որ չփրկված շատ բաներ կան դակավին։ Դեր Հիսուս փրկեց եւ մեզ կյանք բարգեւեց, հավիտենական կյանք, բայց շատ աղուրալ կմերնին քերեսման ալգերտան, հը՞։ Ուրեմն ինչպես դեր Հիսուս մեզի մահվուն է փրկեց, եթե քերեսման գերտանք դակավին։ Ուրեմն պետք է հասկնանք այս բոլորը։ Եվ ասիգայ մենք կնանք հասկնալ, դեր Հիսուս մեր կյանքի մեջ կմտնե եւ փրկելու գսկսի մեզը, եւ այդ պիտի կատարելա կորսուվի, իր հասունության պիտի հասնի մեր դված ըստ մեր դված պատասխանի։ Ուրեմն մենք պատասխան մտալու ստիպված ենք դեր Հիսուսին, իր ուրած կորսին, եւ մեր դված պատասխանին համաձայն մենք կստանանք իրմե, իր մեջը գտնվող անգուն փրկակորզությունը։ Դեր Հիսուս մեզի փրկել գուզե, որպեսի կատարելա կորձը։ Հետևաբար մեր արգածախնդրությունը Հիսուս Քրիստոսի հետ փրկություն չէ, փրկությունը նախամուտն է։ Հիսուսի մեր մեզի համար ուզածը մեր կատարելա կորձությունն է։ Ինչպես որ ձեր եկնավոր հայրը կատարյալ է լսել, դու կալ կատարյալ եղեք։ Եթե կատարյալ չեն կլար մենք եկնավոր հորբես, այնադեմ չեն կրնար կատարյալ երբ խոսության անցնիր, միշտ ցած փամը կմնա, ասպազ-ասպազ կմնա, մենք կալ կատույի վես կմնանք անորալ չէ, մարդ ու կատույի պակտադություն իշեցեք։ Հետևաբար Հիսուս չուզեր, որ մենք այս մագարտակի վրա մարդիկներ մնանք, մենք կատարելա կորցվին, որ կան կատարյալ ունել ուզե մեզը, իրեն բես, դեր Հիսուս իրեն բես մեզի կատարյալ ունել ուզե, և անոր համար պետք է մեզի հետ միանա։ Ուրեմն դեր Հիսուս Քրիստոս փրկի չէ ոչ թե մեզի գսե, որ սա ճամփայեմ պետք է երթաս, հոն պիտի չերթաս, այդ պիտի չնես, այն պիտի չնես, այս բաները մարգարեները գրնային ունեն և ուրացնալ։ Դեր Հիսուս կփրկե մեզի իր անձով կփրկե։ Հետևաբար մենք քրիստոնյա ենք ոչ թե որովհետև Քրիստոսին կհավատանք, մենք քրիստոնյա ենք որովհետև Քրիստոս հետ կմիանանք։ Ուրեմն մեր խոսակցությունը ինչպես սկեցինք, սահարցումը ըլիես, մենք տարբեր մարդեր ենք, Հիսուս տարբեր ժամանակի մեջ ապրած, տարբեր մարդ մնա, իմ գերազճաշս ցեզի նշացնե, ոչ, չէ՞։ Հետևաբար Հիսուսի ուրած կորձը, որ տարբեր մարդիկներ ենք մենք, ինչպես ինձ պիտի օգնե։ Ուրեմն մեկ ճամփան կա հարգավ, թե անիգարին չէ, միացման ճամփանը, շիտակ է, որ իմ գերազս ցեզի չոգն էր, բայց ասված բայ արգած անցուցիք, դուք արյուն գործունցնեք, հետո ես ցեզի արյուն կտամ, հիմա օգնեց ցեզի իմ գերազս, օգնեց,
İnçü vorode miyatsan mer azun nereyler ule. İm gartasas çirkız sizi helati çirkarsın etse. Aytoğun iç gartası durunik. Voç. Sizi okutunu voç. Ha. Mek çampaga voç sizi okunu. İnç bes anıga? Yeteyes hosi. Çok yüksek. İm uğrağız ser uğrağın tel mi yergari? Yer kilukiyan hosan kı yer bu. İntana ismete bir sesi aynadan in gartasas kirkız sesi okut kıpere iç besor hima nisterek hima çevus yev kılırsak insin iç kılırsak in polo gartasas kirkeriz kılırsak du uremun okut kudat sesi hedef apar hıntiri vobesi menk Yusus Kristosen ayt pırgutunu arneng betke miyanak uremun mer pırgutunu yev gadarela kozutunu Yusus Kristos et miyanalluğu mek marmin, mek oki ıllalu katnik ne? Yete ait menk çınenk der Hüsusi pırga korzutunu mezi gariviye şap çok ne? Uramın yegek mikiç hosink de der Hüsus inç beskimiyatsine mezi ire. Martum etçi ıs sub kirkin gerek panerden. Marmin nitk yer hoki. Uramın betkeyes ays gerek aspektnero der hisuset betke miyana. Marminov nitkov yer hokiyo. Yer bu azaltları ansere, burada en biri kıtlen. Marminov, Miyanal, İçbes Galeriye bu. Şimdi hep bu Mer Mezzavonları Vahçanin, İçgünen Gıtağın, çe? İç Marta Gerner'ı hep o Mer'ni İrenz Mezzavonu bu de. Hep bu den aniga boşte anor an harkelu hamar, ay harkelu hamar. Mitte ayte vor, irenz geraz hayrı vor bu de, irme çıgap. Anor marmine irmeç ne? Anor marmine gıkarnılı ir marmine. Abuşen ayız martik ne demiş? Şat şida gel. Hima tut menk vor mek pıçiçeyi, çe? Mer vor vor avaynin. Hima ayız peskın ıslik. Mer marmine inçeren gaz mı vetsav? Mer geraz anasın neren, bu veren, hoz veren, ha veren, ha gitneren, he? Su yeren, su geren, pul seren, uriş marminleri bu denk menk. Menk mezlis kant yan çunink. Uriş marmin mi bu denk? Yer had hedo aniga mer marmine irengin mansın. Ayta çın. Hima hat mı ga hoste, fudem yes aniga, hat şiga. Hima ure aytasın. Hima imkanız meçe. Hede vapar, yep o marta geri gudermege, yetemin irtişnamiyi sirdi gudeyin, inç kımıdazer, anur ucu, anur dağan nerenaye, iren bidi ansne. Yerinaye terevus bidi krave ait martun hoki, bidi dirabede ait hoki. Uremen, nahnagan martu aismitke, iragan kamet şida gel. İç vor gudenk menk anor het mar nabes gümyana. Uriş marmini het lavakuy miyana utsevince udele. Udele. Uremen marmini hede vapar yek o menk der Hüsus Kristos et bidi miyana betki udenk Hüsus Kristos'i marmini. Yek asiga Hüsus Kristos'in kıgısı yete avedarani gartasaz zek, gartasaz nerit gişek. İnç kısa yetemege im marminiz şu de, im aryunuz çıkıme. İmzi et taşın çunenar, yan çunenar. Orada yerginken içat hatsı yesen. Na yerin yapısın o aysmak mata gere. Mezi irmisil bidi de, bidi udeng, bidi hümen. Yer Hüsus çısel sabes. Tup sıkalasınsa sıkal, yer İradatya meç ayla pano rengi hosin. Çıser.
Գտնեի դիշեշտը, ծավալ ճշմարիտ ճշմարիտ դսեմ։ Այդ երթունի խոսքը։ Եթե մեկը իմ արմունս եւ մարմինը ճուդե եւ չխմե, անոր մեջ ցան ճունենար։ Ով որ գուդե ինձ ես անոր մեջ գմնամ եւ ան իմ մեջ գմնա։ Ուրեմն դեր Հիսուս շատ հստակ գերբով ինչ գսե, պետք է մարմնական միացում լա այն անձին հետ, որ ես պիտի փրկեմ։ Մարմնական միացում պետք է լա, որ այդ մարդը փրկեմ։ Ինչու՞ համար, գիտեք, բոլոր սարակյալի աստվածապանության Հիսուս որուն հավասարն է փրկության գործին մեջ աթամին։ Հրոմեացիներու թուղթին մեջ բոլոր սարակյալը գսե, որ ինչպես մեկ մարդով բոլոր մարդիկ մեղավոր սեպվեցին, անոր մեկով, ուրեմն մեկ մարդու արդարակ գործության, զոհաբերության բոլորը ինչ գլան գարգարանան։ Բայց խնդիրը ինչ է, մենք աթամին մարմնապես շարունակությունն ենք։ Աթամի մեջ կյանքը չէ մերած, աթամի մարմինը մերել է, բայց իր կյանքը դարձավին մեր մեջը կշարունակե, և իր մարմինը ամենուս մեջը կշարունակե, բազմապատկված է թերմնակորզության միջոցով։ Ուրեմն, որպեսզի Հիսուս երկրորդ աթամ ըլլա, փրկող աթամ ըլլա, պետք է Քրիստոսի մարմինն ավ պետք է բազմանա մեր մեջը։ Մենք պետք է նաև Քրիստոսի մարմինը եւ արյունը գրենք։ Եվ որպեսզի ասի գանե, Հիսուս ինչ ուրա վերջին ճիշերը, վերջին ընթրիքին հացը արավ, օրհնեց եւ ասավ, արեք գերեք, այս է իմ մարմինս։ Հետո չինին արավ, արեք խմեցեք, այս է իմ արյունս։ Հիմա ասիգա խոսողը հայսաղը լար թա բնալ չէ փոխվեր, այս ասիգա խոսողը աստված է, աստծով օրդին է, այն աստվածն է, որ գսե երիցի լույս և եղը, երիցի լեր և լեր եղավ, երիցի պույս և պույսեր եղան։ Հետևաբար այդ աստվածը գսե, որ այս է իմ մարմինս, արեք և գերեք։ Ուրեմն երբ որ առաքյալները արին և գերան և խմեցին, Քրիստոսի այդ խորհրդավոր դա փաստատվեցավ այդ հացին և քինիին միջոցով, և Հիսուսսավ, երբ որ Քոլքովի Լուկակ, ասիգա վիրը գտնենք, երկու կամ երեք հոգի, իմ աննովս Քոլքովի Լուկակ, ես հոն վիդին լինիմ։ Ուրեմն հաց ու քինիի խորհուրդը մենք Սուրբ Պատարագը ասենք, բայց ճիշտ անունը հաղորդություն է, Սուրբ հաղորդություն է, հաղորդակցություն է։ Ուրեմն մենք Քրիստոսի մարմնի և արյան հետ կապ կհաստատենք, և գուտենք Քրիստոսի մարմինի և արյունը, և մեր մարմինի մեջ կամած կամած ինչ կլա Քրիստոսի մարմինի և արյունը կթթխմորվի։ Եվ ասիգա խորհրդավոր գերբով գլա, որովհետև եթե մենք չմիանանք Քրիստոս հետ, անոր մարմնական հատկությունները չանց դրմեսի, մենք անոր սերունդը չենք ըլլա, ինչպես աթամին սերունդի եղել ենք, պետք է մենք Քրիստոսի սերունդ ըլլա։ Հիմա այս հաղորդությունը մի քիչ ևս հասկնանք, որովհետև հաղորդությունը բոլոր եկեղեցիներն ու մեջ չեն հասկնար, թողական եկեղեցիներու համար բարձրապես հիշադակմն է, որովհետև իրենք չեն հավատար կամ չեն գրնար հավատար, որ հաց ու քինին, բաց հաց ու քինին Քրիստոսի մարմինը և արյունը գրնալա։ Իսկ եկեղեցին սկսպեն իվեր հավատաց, որ ասիգա խորհուրդ ունե, խորհուրդ, խորհուրդ բառը ինչ գիշեցնես ձեզի, խորհուրդ, մի քանի իմաստներ ունի, չէ, մեկը ժողովս էլ է, չէ, խորհուրդը ժողովս էլ է, բայց մյուս իմաստը ուրիշ ինչից էլ է, մտածելս էլ է, մարդուն միտքս էլ է, ինչ կխորհիս, ինչ խորհուրդ կտաս ինձի, խորհուրդ միտքն է։ Ուրեմն խորհուրդը միայն թե քաղնի տեղ է, չէ, զորնակես ինչ կխորիմ, եթե խոսկերով չսեն, ինչ անիգա, քաղնիկ մնա, քաղնիկ մնա։ Բայց այդպես մեկը գմտածը գրնակ հասկնա, որ այդ մարդը գմտած է, չէ, այդ
Kovutneru meçe, şidagevor, çek gider tençik mıdırası, paç mültegam severen gırnak tapansel te, ait martin çıkın mıdırası. Ne gayet pes dukur dukur mıdırası yığır, ne sevur inçe kızı sirar veriz, çek kızı amusuna tsele. Kima? Uremın, korur parı yegeçegan terminolojimiz kahni irak korzucun mu ne vol mütagan arda haydutunları uni payc inç kubadar yuhon men çen gırnat gadarıla bez haskınar ağutucun aytbez korurt mu ne hatsı gıdesnek kimin gıdesnek ağutneri gılısek payc surpokin inç bez ait unzanere Kristos'u ettim yatsına yerye olmak araz adına ait haotusunu aslutuyu Kristos'u ettim inç beskimi yanak asiga inçe korurt mu ne? Anur ama zesim inç menk inç ki korzatın varakuru ki korzatın ki ait varakuru yerkenin rupasının yerkenin ki korzvi ait sağırsele panergan vor menk gidesnek yevgi haskınen pas panermigan vor kahna beski badahi menk yerpek biri çağaskınak kahni kâniga. Yeğaz panı men çenk gırnar limanabez haskınav yev ümpürnel. Patsiyete orinak nerden? Yete mege harcine mezite inç bez gırna hats yevkini Kristos'in marmine gılla. İnç gılla hatsı yevkin mis gılla. Uremin arans misi pok velu arans Matkayın arjuni pohvelu hat yevkinin arans kimyaganı darulukunu pohvelu inçi güverazvi Kristos'in malumunu yev arjuni güverazvi. Asiga önenu amar sa bespetke mıda zengmen. Kristos ir hokevor ir havutun arats haçvaz marmini gıdaratse hatsin yevkini inmeç. Sur pokiyim çoğuzo. Yev hatsi yevkini imastı gıpokvi, yev amunu gıpokvi. Garmir lap mı are? Gıdor mu? Şu gayet. Gırnam arnel, gırnam kiti sırtel, gırnaz kediniz sırtel, çok hıntır çıga. Hedo kabut gıdor mu are? Aniga alın bes gırnasını, gırnaz varakurun el. Gırnaz Lüvaslı meç okta korzel. Hed onların çakıl gıdol mu gırna sarın el. Gırna spetkaran makrelan. Şuga. Şuga. Pais anonsmen şert şert gıdres yabavenler. Garmi şert. Kabul şert. Narin çakın şert. Hed o gümü yatsınız karagüsü yok. Hed o çoğuyu meç kansınız. İnşallah. Ha ima kitip çes gırna. Sırfen kitip gıdolden. Ha? Kima sırputuyor sırpots yagav. İnşallah. Pamuç yagav. Nuren min gıdağı. Çın? Min hüsmatsk ne? Hayt nur imas mı istasav? Yema aski mi, yergiri mi, hayveni ki inç itarsav? Kurutan inç itarsav. Yema yes. Nibarava çare marketen gırnam hasal arner, kimiyal arner. Kristos'un marmini yev arunu çi anide. Yete hatı şat udemne gı çakanam. Yete kinin şat kumemne garpenam. Patsiyek o garnenk. Horani muradıtınenk. Yer kahanan azzo baştonyan gıgırtne Kristos'i hoskere yev havatkov ıst hostumlerun mezidirlaz sur pokin horu tabes içine anonsura. Yev gıpokhe anons imastı yev nayet ıytına. Aylevız anon havatki açgerov yev olmenk modenen Kristos'i marmin ne yev aryun ne. Kristos'i et haotukyan miçots ne. Yes garnem yev Kristos'i marmini yev aryun ne. İm meçiz kıskısı im marminiz makra korzelu tıt humorelu yev Kristos'i numansınelu. Vorovedev yes Kristonyayem. Kristonyayin çisele Kristoneyatsaz ansısele. Kristoneyatsaz.
I think an mer polorin as kanunu inç kıtarnak Christos. Christosyan. Ուրեմն մենք աս կանունը գրենք։ Երբ որ մենք այս հասկացությունը ունենք, ուրեմն մենք Քրիստոսի հետ մարդնաբես կմիանանք։ Ուրեմն պետք է մենք մեկ ընդունություն ևս պետք է ունենանք և անիգայալ հացին և քինին վրա իջած Սուրբ Հոգիի ներկայությունն է։ Հիմա զորոնակ բադարակալմը մետալ է շինված է, չէ՞, թամը չուներ, կրնան բաններ, բայց հետա անիկա այս էլեկտրական միջկա, քրիզի մեջ խոտ է միջ գուլը, հետո չեմ գնար գնար, չէ՞, հետո բարերը կսկսեսին։ Հիմա ինչ սկսի, ինչ փոխվեցավ, քիմիական որևէ բան փոխվեցավ, չփոխվեցավ, բայց ինչ եղավ, ինչի, ինչի հետ կհաղորդում ես հիմա, էներգիայի հետ, որ էներգիայի հետ, մինչև ատոմակայանի հետ ինչ գլամ ես, հաղորդության գանցնում, այդ պատարակաղի միջոցով, հա, համը չէ փոխված, բայց իր վրան էներգիան եկած, հետևաբար հաց ու քինի վրա Սուրբ Հոգին գիչնա, և այդ Սուրբ Հոգին ինձի խաչված և հարություն առած Քրիստոսի հետ կմիացնե և ինչ որ գա Քրիստոսի մեջ ես կարնեմ անիկա։ Հետևաբար Քրիստոսի հավիտենական կյանքը իմ մեջ սկանցնի մարմնական միջոցով և կսկսի փոփոխություններ դադարել։ Հոյակապան է, չէ՞։ Ուրեմն Քրիստոսի փրկագործությունը այսպես աշխատելու սկսի իմ մեջս մարմնապես։ Եվ նաև մենք հաղորդյան ուրիշ համը գսենք, ինչ գսենք, սրբություն, սրբություն գսենք, այդ բիլց մարդը սրբության հետ ինչպես կհանդդին, չէ հանդդին, պետք է սրբվի, անոր համար հաղորդյուն արնելա առաջ կխոստովանին, չէ, ընդհանուր խոստովանան կնենք, կզրճանք մեր մեղքերը, բայց որպես ոևէ աթամի որդին, որպես այդ սրբության հետ միանա, նախ և առաջ ընդհանուր սրբվի մեղքերից։ Աթամադան այդ մեղքեն և անեցքեն ինչ պետք է լա մաքրվի։ Ասիկա ինչպես կգադարվի, ուրիշ խորհրդովումը, մկրտության։ Ասիկա ազդեր Հիսուս հաստատեց, աշակերտներում ընսավ, ինչ սավ կացեք, ամբողջ աշխարհին աշակերտեցեք, ինչ սովեցեք և մկրտեցեք անոնց, անոն հոր և որ թե ոգին սրբով, և ով որ պիտի հավատա և դուք մկրտվի, պիտի փրկվի։ Ուրեմն, ինչ է մկրտությունը։ Մկրտությունը հունարեն բառը բապտիզմ է, ընդգրկումը ասել է, չուրին մեջ ընդգրկումը, եթե հունարեն խոսեինք, նավը ընդգրկվեցավ, ինչ գրեցինք, նավը ընդգրկվեցավ, ինչու, որովհետև հիմա մենք մամուկները կմկրտենք, բայց նախնական վիճակին հասուն, չափահաս մարդիկ կմկրտվեին, և քեդին մեջ, ինչպես խորհրդանան քեդին, Հովհանես մկրտիչը կմկրտեր, Հիսուս կմկրտեր, աշակերտները կմկրտվեին, կամ ձորին մեջ, կամ լիճին մեջ, կամ մեծ ավազաններում մեջ ընկրկվելով կկատարվեր։ Ուրեմն մկրտություն չուրին մեջ մտնել է, չուրին մեջ թաղվիլն է։ Ուրեմն չուրին մեջ թաղվելով մենք մեղքերից կազատվինք, այսինքն եթե Սևանը լիճի մեջ մտնեմ ես ելեմ, մեղքերս կմաքրվիմ, ինչպես իսլամները, որ աղոթելուց առաջ կլվացվին, քրիաներն ունեին այդպիսի սովորությունները, լվացքը, մարմնական լվացքը մեզ մեղքերից կսրտե, եթե մեղքերից սրբվել, արդեն Քրիստոսի քալվը չգա, չէ՞, մեզ կբատվրեին ամեն օր կլվացվիք, կմաքրվիք ձեր մեղքերից։ Բայց չուրը, մարմնական ոգանքը փամը կմաքրի, ինչ կմաքրի, մարմինը, մարմինի գեղդը, քրտին կապտապես այս ամարվան օրերում շատ օգտակար է։
Çure nayev yegrot şat met kurtan işune. Çure gılıva kısırtı, pats uç met kurtan işe. İnçe çure? İnçe avasare çure? Yan keçe? Çure yan ke. Arant çure yan? Çıga. Arant çure yan çıga. Hedava par çure yan ki yev makrufyan kurtan işe. Pats mıgırdutunu korurt mu ne? Tertuyanos, yegeç o ayrılanma gülse vur, çürüdü desnen, şaradanları gülsen, kanan hone, havada çal yoğurtu hone, paç inçbez, çür mutlu yegeç loğma atı kristonya gitarına çen gider. Sür pokin inç gıgadara men çen gider. Ays inçe, horurte, horurte. Havat bov ıngaldelik, horurt mune. Hedeva par inç vol haot yanmasını si, nünne, Mıgırdutyan çurin hamar. Mıgırdutyan çurin hamar. Bir soruya. Honda az zuhokin biçna yapay çuru miçnot miçnot gıtarına Kristosi haçı vıra gadarac korzenet. Uraman mıgırdutyunu az tavveluye tusiyellelu korurtu boğul sarakyalı sabeski patsatıya. Kısa vol, inçbes vol, yes vobes megavol martem. Եվ մեղքին բադիշի ինչ է, մահ է, ուրեմն միայն մահն է, որ մեղքը կսրկա է, այս իմ մահս չէ, Քրիստոսի մահը, հետևաբար չուրին մեջ այդ ընգրմուվելը, ինչ է, մահն է, մեկը մեր ինչ կլա, հողի մեջ կթաղեն, չէ, ուրեմն ես ընգրմուվեցա չուրին մեջ, հողս, այս ուսել է, որ ես խաչի ուրա Քրիստոսի հետ կմերնեմ, Քրիստոսի խաչի խաչի խորուրդը եւ մահվան ուժը գարնեմ իմ վրաս։ Ինձի Քրիստոսի մահը գծածկե։ Հետևաբար եւ օրացված նայի փարգության իմ վրաս մեղքերը բաճարով, հոնդա ինչ կտեսնե, արդար Քրիստոսի մահը գտեսնե։ Ուրեմն Քրիստոսի մահը գծածկե իմ մեղքերս։ Այս Քրիստոս միայն չմերավ, ինչ եղավ, հարություն արավ։ Ուրեմն չուրեն թուրս ելնելը ինչ է, հարություն է, Քրիստոս հետ հարություն արի ես, այլևս մաղը և մեղքը իմ վրաս իշխանություն չունի, ես հարություն արած Քրիստոս եմ հիմա։ Ուրեմն Քրիստոսի այդ հարության զորության նոր մարդ եմ ես, նոր արարած եմ, նոր աթամ եմ, անոր համար մկրտության հին ավանդությունը ինչ է, նոր անուն մտալն է մկրտվով։ Որպես խորհրդանիշ այդ անձը նոր մարդ դարձավ։ Ուրեմն մկրտության խորհուրդը այս է, ես նոր արարած եմ, այլևս Աստծո առջև կգանգնեմ, Աստված ինձ նայած ադենի չգնար հասկնա, թե ես ցաղ եմ, թե Քրիստոս եմ, Քրիստոս կգենա իմ առջևս, Քրիստոսի հակած եմ ես Աստծո արդարության առջև։ Հետևաբար իրականության մեջ հայր Աստված պիտի չտադե ինձը, ես փողի հաշիվս որ մի դան, Քրիստոսին մի դան, որովհետև Քրիստոս Աստծո արդարության առջև պիտի գենա իմ առջևս, եւ հետո պիտի երթա, եւ ինձ հաշիվ պիտի հարցնե հարգապե, որպես Քրիստոնյա։ Բայց մյուս մնացած մարդոց հանդիպելիք թադարձանեն, ես ինչ պիտի լամ, զերծ պիտի լամ, ես պիտի փրկվի մեղքի թադաբարդության եմ, որովհետև մկրտությունը ինձ կուտա այս Քրիստոսի հետ միանալու խորհուրդը։ Մկրտվել է, հետո ուրիշ բան մը կպատահի, ինչ կնենք եկեղեցի մեջ, թրոշում կնենք, գնունք, գնունք կսենք, մենք գնունքը թրոշում է իրականության մեջ, մկրտություն եւ գնունքը մենք կխառնենք, բայց կարելի է երկուքը դարդեր ուղար, զորնակատորկները դասի երկու դարեկան ուղալ է հետո գնեն այդ թրոշմը, միայն մգրդությունը գնեն, հաղորդություն և թրոշմ չեն գներ, կսպասեն մի քիչ մեզնա, մենք կսենք, որ եթե մանուկը կարող է մգրդության շնորքին արժանանալ, միս շնորքներն ու չիչ արժանանա, գնունք արգնենք, հաղորդություն արգտանք։ Ուրեմն, ինչ է թրոշմը, թրոշմը Սուրբ Հոգի գնիքն է, Սուրբ Հոգի գնիքն է, որ մենք պատկանինք Աստուծո Քրիստոսին Սուրբ Երրորդության։
I think an art yuga, art yuga match kutluvo korurtu. Mer hoki, mer eyutya match hachi nishana dirense. I'm best for asfats, reştakner, sadananer, mezinayat adene amur şatlar giden. Wismat çengi de toz meçte tuk mıgırdı velek tevoç, tuk troş mu yegelek tevoç, paç tever ikiden. Որովհետև սեր էյության մեջ այդ տրոշմը մնայում խորուրդ է, որ թուք կպատկանիք Քրիստոսին, թուք կպատկանիք խաչին։ Անիկա գնանք նմանցներ բերության գերդակ, չէ, թուղթ պետք է ձեզ, նախ և առաջ կգրեն, կստորակը պարձաջ անձերը, բայց ինչ պետք է նաև, պետք է գնքվի, որպես բերության բարձրանա։ Ուրեմն, եւ օ տրոշմովին մենք կպատկանինք Քրիստոսին։ Եթե ով Քրիստոսին կպատկանի մեկը, հետո այլևս արժանի է սրբության հետ հարաբերության անցնելը, խաղաղություն գրնա ստանա։ Հիմա այս բոլորին մեջ պատակից պիտի փանամ, և դուք որ հավատացալ եք տարիներով եկեղեցի գերդակցեց նվոմանք, խաղաղության մասին, մկրության մասին, թրոշմի մասին մի Kahnik ıssemsizi. Ays korurtları çen aşkadır. Otomatik. Otomatik ince. Otomatik. İtnafer yapar. Aysin gün asır gocakın gokhetsi. Aysan akrelu ıskısav. Hede vapar kağınan garne yev kağırtın guda. Yev anika aşkadır ıskısı. Yev gam kağın hatsi yev kinin gıtına yev kağıtı. Ambayman anika Kristos'un marmini yev varlığını kıldı. Նայեցեք, հոստե այս բոլոր քորձերը կատարող ով է, Սուրբ Հոգին է, Սուրբ Հոգին ով է, Աստված է, հետևաբար իրականության մեջ ասոնք միջնորդներ են, ինձի Սուրբ Հոգի է Աստուծո հարաբերության մեջ մտնելու, Աստված անձ մնա, Աստված անգենտան շունչումը չէ, երկամ քուրխը չաշխատող, էլեկտրականություն չէ, Elektrikçiyan o bu ilmadır. Tüne ambayman inşallah ait elektrikçiyi dansını anır. Ha o tutun ait etçe. I think hoste yetemek badarak neyin? Mek sigihen ammen kız arneyin ha o tutun. Ammen kız mün kanı çeyin garner. Ammen kız tartar kan garner. Asfat ammen mekuz tartar kan garner. Megun ortu tüngüdar müysün, pıcışkı tüngüdar müysün, kivantı tüngüdar müysün, makgüdar. Horo ve de yap ordu modena mege ait sırpıtıyan, ait skatsumo bir modena var, asuzo bir modena. İnki çiki de ait asfaz anor bir de da, inç for inki arjaniye, inç for asfaz inki anor arjani gülesine. Hede bapar kezme araç yap, kezme hedu haurtun arnoğun ünkanı çarner. Ուրեմն եւ որ հեթանոսները, իսլամները, դեսան որ քրիստոնյաները մեծ արժեք ունեն այս հաղորդության եւ այլն կամ խաչին, կբծեին, կբծեին, հաղորդություն գարնեին, կետին գարնեին, կկրկեին, ավելի վատթան էրգնեին, եւ կգազեին ու քրիստոնյաները ու աստվածը ինչ կնեն, գանարքեն, բայց ոչ մեկ բան չլիներ, հաղորդությունը չբծեր, Anika bıdzevi çanomatı gıbıdzevi. Havutunu gıbıdzevi, mesi hamar gıbıdzevi. Menk aydavuz bıdzevaz havutunu çen korzasar, gayret anika. Kaç havutunu inke, anormeki şunorka çıbıdzevi. Azıga inçi gını mansınenk, o yet oynakta, hatsin vıra, are vıda. Hatsin tutsak ammen uzadı gınakını. Are vıda vıda vıda. Arevin burayı Lucy gavu da Hede vapar Haortyan vura Mugurduçan aden çurin vura Troşmi aden Ays polorin Centani asfaz çarjman meçe Yefonda inki goruşe Te inç bidi da Mugurdu voğin Troşmoğin Haortyun ıstat zoğin İnki inç bidi da Ուրեմն, այս խորհուրդներով մենք
Գմիանան Քրիստոսի հետ եւ քրիստոնյա ուրալու մուտք կփորձեն։ Մար մնական այս միացումը կատարվեցավ։ Միտքով ինչ ես պիտի միանան Քրիստոսի հետ։ Ինչպես հիմա ինձի միտքով կմիանաք, այդպես։ Ուրեմն, երբ որ Քրիստոսի միտքը պետք է իմ միտքիս մեջ անցնի, անիգարի ինչպես կլինի, իր խոսքերը պետք է սերդեմ, իմանամ, հասկնամ, հավատամ, գիրարգեմ, և այդպես ով Քրիստոսի միտքը ես ունենամ։ Այս շատ կարևոր է։ Որոշ մարդիկ կգարձեն, որ այս ձեցերը, այս խորութները բայելելով գրնան իրենք Քրիստոսի հետ կատարյալ միանալ։ Բայց պետք է իմանանք, որ մարմնական միացումն ավելի կարևոր է։ Եվ որ կբարձրանանք մենք մարմնի միտք և հոգի, այս տարերը ավելի կարևորություն կստանան։ Հետևաբար միտքով Քրիստոսի միանալ ավելի կարևոր է, քան թե խորութներով միանալ Քրիստոսին։ Խորութներով միանալ շատ կարևոր է, բայց միտքով միանալ ավելի ինչ է կարևոր է։ Եթե ոչ մենք կախած կտանան, խորութներով միայն միանան։ Եթե միայն մեր մանուկը պիտի մգրդենք, հետո մեր միտքը պիտի կահամսության ադեն պետք է եկեի ծխոտենք, հետո եվ թաված ադեն կահանամ կանչենք, և հետո կանչենք կսենք, որ այս մարդը քրիստոնյա եղավ, մենք մեզի կկապենք։ Այս բաները նույնիսկ մեկը չունե, բայց եթե միտքով միանան Քրիստոսին, ավելի փրկության մոտ է, քան թե մարմնական խորհուրդներու հետ, տեսաներու խորհուրդներու հետ միություն կատարեն։ Հետևաբար մեզի համար, առաքելական եկեղեցիի համար, մկրտությունը և հաղորդությունը անհետացքելի են, շատ կարևոր են, եթե կարևոր չունեին, մեր դերը չէր պատկրել։ Բայց անիկա ինչ է, հիմն է, տունին հիմն է, կարևոր է, չէ, տունին հիմը, բայց ինչ կորդը գծարը, եթե անուրա սենյակներ պիտի չպարձրանա, և կարևորը սենյակներ են, չէ, անուրսներցն է, որ պիտի ապրինքնենք, չէ, սենյակը ավելի կարևոր է, և որ դու ձախու գարնեք, հիմի չեք ձախուարներ, չտակ է, որ հիմերը գկնեք, բայց իվերջո հոմ պիտի ապրիք, սենյակի մեջ պիտի ապրիք։ Այդպես ալ միտքով Քրիստոսի հետ միանալ ճիշտ մեր կյանքը հոն կպատարի։ Իրապես մենք պիտի փրկվին, պիտի կատարելակ գործին հոն կպատարի։ Քրիստոսի միտքը գսե բոսարակյալ կաղոտեմ, որ Քրիստոսի միտքը ձեր մեջ չորվա։ Ինչու համար, որովհետև մեր միտքին մեջ թշվակ կապար աշխարհ կա, Քրիստոս չկա։ Այդ աշխարհը թուրսանել և մեջը Քրիստոսը տնել, մեր ամբողջ կյանքի կործն է, եկեղեցի կործն է։ Անոնամար, երբ որ խորհուրդները եկեղեցին գուտա, երբեք առանցին խորհուրդը չի դար, միշտ ավետարանի ընթերցում գա հոն, միշտ քարոզ գա, պատարակի մեկ մասն է ճաշու պատարակ, որ կսվի Աստծո խոսքի ընթերցումը և քարոզի բախն է անիգա։ Ուրեմն պետք է մեր միտքը թթխմորվի և Քրիստոսի միտքը մեր միտքի մեջ հաստատվի։ Ինչ է այդ միտքը? Ընդհանուրքի ձևով այդ միտքը սա է. Իմ կյանքս հավասար չէ մարմինին։ Աշխարհը գսե, որ ես մարմին եմ, ես մարմին եմ, ես նյութ եմ, մեզը այսպես հովեսուս էր եմ։ Եվ մենք մեր ուզածին չափ քրիստոնյալան, տակավին այս միտքը մեր մեջն է, ես մարմին եմ, իմ հասակս շատ կարևոր է, չախըմ ես, նիհար եմ, շատ կարևոր է, երեսիս ինչպես կնջիրներ կան, չգան, շատ կարևոր են, շատ կարևոր են այս բաները։ Իսկ Քրիստոսի միտքը եւ օգուքա, ինչ կսե Քրիստոս, մի վախնա կսե, անուն որոնք կնան մերցնել մարմինը, բայց հոգի ինքնը չեն կներվել։ Ուրեմն Քրիստոսը միտքի ինչ է, ես նախ եւ առաջ հոգի եմ մարմին հակած, ինչպես հիմա հագուստ հակվել եմ, բայց մարմինից նկատմամբ հագուստի երկրորդական է, այդպես ալ ես հոգի եմ Էյության, մարմին հակել եմ, բայց մարմինի երկրորդական է։ Մարմինը գսե Քրիստոս ոչ մի կործի չծարայեր,
hokine gyanktı olur. Ureman Kristos'i mitkı inzi aiskı sorvesine. Aşharı, aşharik mitkı gıse vor betke pırges tunkesi. Paç pırgütün voş da oke vor pırgütü anmasına. Amerika yetanı. Havuz megu et amusnan alnı. Lav diplomler unen alnı. Pırgütün aysa çı? Pırgütünü lav otok şele. Çeyetik tam meç abrilne. Yev ays paneri haçorilne. İnç, inçi aniga. İnç kin alılla aniga. Gare voçe. Yeg ortagane. O gaz ne kine. Tramu miş makule. Yev o sergitansın. Yev Kristos inç kısa. Kristos'u çiş tagarak ne kısa. Pırgütünü kısa. Yeten megan poğaç aşarı şahit. Pas bir hokin olsun sana. İnşaat gılla. O için şahaz gılla. Aşarı kısa bu ammen hiç mi çev kerezmane. Kristos'u metkimizi kısa bu çiş tagarak. Kerezmane ne rogız kısa. Aysken ki yerazde. Şaşut bir dansını. Çiş tedo bir dans kısa. Kurgen kıl. Kristos'u mitkı gıse vor, ammenen gare vorpanı aşkari meç, aslogam kıga gare me. İsk aşkari mitkı inç gıse, resen, ammenen anuşpanı kugam kıga gare me. Ammenen gare vorpanı ku haçoğutunu te. Kristos'u mitkı inç gıse, çe haçoğutunu, uyuşları haçoğutsun evne. Uyuşları amar yankıt mı virele. Haçoğutunu vokan çat, Pangasın ayken aşkarı kısa bu abuşutun aniga nak yavaraç ins ins Kristos'u mitkı kısa bu ayt kıyokken ayt aşkarı mitkı kısa bu trakta ayte Kristos'u mitkı kısa bu mezanavu hamar betke zarayız vodker betke lıbas aşkarı mitkı kısa bu çe amen makbetke ku vod kıtlı var amen makbetke kezit zarayı İspasa vurner volkan şaden ankan mez martestun. Kristos'u mitki gıse vur volkan şat martu gıdzarayız ankan mez estun. Nayetsek volkan dertlerdin gerçe. Aşharik mitki gıse vur. Nunis paregamleri mitki çişbetke çapa vur modenaz. Çişnaminer betke ades, betke mersiniz, meşteyen mersiniz. Okta kurdev tun ujit. Kristos'u mitki inç gıse Kışnamit biri sürez. Hagara gorti tamar bir daha otez. Yerane akkat nerun. Anam. İnç mitke. Pats na yetsek mizu volkan odar bu kanayız mitkeri yelpamın. İnçu volode Kristos'i mitkne. Anna hokiyi mitkne. Asika. Yeminçe vol ayız mitki mermeçi çansni. Men çenk garo Kristos'i hedevil. Kristonya koçveru şat kiç arjani yengmek. Araçın ait korukları mizi azat garsagen. Vorbesi Kristos'u mitki anarkek aşkari mermeçin. Vorbesi sadanan çı garuana. Vorbesi ait tutkumovi azat oren. Hedef apar sirevine betke Kristos'u mitki mer mitkin meç ansiyanur ama azzokosko betke ispal bingmen. Ver mitke hımoğlu mıdat zeng, minis çihaz kınan betke gartang. Azzokosko mıtne hosteye mıtne hosteye tusiyelle, payt mıtne yer tusiyelle gare vurce. Anur ama betke karoz nerun yer taktuk. Betke sur panerun nayik, serg nerun meç betke nigar nerunla Kristos'in, haç grek. Ays poları mer mitkinle çıkamaz kamaz ays aşkaren kırelo murelo Kristos'un değil gıpana. Değil gıpana. Ya men hepsi de kamaz kamaz Kriston yagıllan. Kristos, Kristos'u da smudat zorunuz kısa. Uremen Kristos'u marminin et niyatsan Kristos'u mit nal yagav mermeçü yev ampoç mergyankin iş günemezi gıkatahirak korsu. Paçta gabim çimiyatsan ben Kristos et kadar arabası. İnç betke önenek nayır? Hokevor mülkün betke astaktır. Ammenen part sıra aysa. Ammenen part sıra mülkünü aysa. Yer
այս միությունը մարմնի, միտքի և հոգիի միացումը իրականության մեջ, երբ որ մենք խորհուրդները կստանանք, փառակ թելովը կդասմոլի։ Հասկացա՞ք, այսինքն այսօր մենք Քրիստոսի հետ հոսքեր փոխ կվածներս, որոնք մգրդվել ենք, հաղորդություն կանենք, Աստծո խոսքը չսագամնագրվով գիտենք, եւ նաեւ հոգեոր ինչի մեջ ենք, Քրիստոսի հետ կապի մեջ ենք։ Բայց կատարյալ չեն ասում։ Աստծուն սամային է։ Գիտեք, երբ որ մանուկը սամայի վիճակի մեջ կգասմնի, արդեն 14 շաբաթն հետո ամեն ինչը հոն է։ Հետո դամասկամաց ինչ կլանում, ավերը հստակ կթարնան, և հետո աշխար կկան։ Բայց մանուկը չի կնարապել առանցին, չէ՞։ Պետք է սունվի, մայրը պետք է սունացնե անիկա, պետք է մոր կյանքը իրեն դրվի գաթի միջոցով, և սիրո միասին պետք է մեծանա։ Հետապապար, երբ որ մենք կմգրդվինք, կտրոշմուվինք, հաղորդություն կստանանք, այդ բոլոր գաբերը հոգեկան, մտքի և մարմնի գաբերը կհաստատվին վերան։ Եվ մեր մեջ քրիստոնյա ցալմը կգազմվի։ Հոգևոր գաբը սիրելիներ ամենեն դժվար պատասխանելի բան է, որովհետև մենք հոգին չենք հասկանալ։ Հոգին միայն մենք կգնանք արդարություններով իմանալ։ Դուք հոգի տեսել եք Սերգյանքում։ Հա՞։ Ես կտեսնամ Մոսեի, Իսուն հատ հոգի գա իմ առջև։ Դուք հոգի չեք։ Իսուն հոգի եք, չէ՞։ Ուրեմն մենք հոգի գսենք ապրող մարդուն նաև, չէ՞։ Բայց ինչի համար հոգի գսենք անոր, որովհետև իրականության մեջ իր մարմինը, մեր մարմինը հոգի արտահայտությունն է։ Եվ որ մերնը այս մարմինը փուլքա, այդ անցը պիտի շարունակե։ Հետևաբար անցը և հոգին նույն է։ Հոգին կազմակերպող կենդանական ուժն է։ Հետևաբար մեր մարդկության վերաբերյալ ինչ որ կա, մեր հոգին է, որ պատասխանատու է։ Եվ մենք անիկա առանցինը չենք գնալ ընդունել։ Այսինքն առանցին այսպես հոգինը մարմինեն դուրս չենք գնալ մենք երևակայել։ Բայց արտահայտությունները կան, և միտքեն ավելի բարձր է, և Աստուծո ավելի մոտ է։ Այն հասկացումը, որ Աստուծո հետ միանալ ուզենք մենք, այդ հոգին ցանկությունն է, միտքին ցանկությունը չէ։ Այն խիճը, որ մենք ունենք, որ վատթամը ունենք կամ բադահի, և մեր մեջը կաշխատի, անիկա ինչ է, հոգիի աշխատանքն է, միտքի աշխատանքը չէ։ Միտքը որ ինձին կարդարացն է, բայց խիճը ոնդե ենդակավ ինչ կսե, կխապես ունք եզի, այդ կերս չէ։ Հետո intuition, նախսկացում, միտքը շատ առակ կաշխատի, չէ, բայց հոգի աշխատանքը անհամեմատելի է։ Հոգին գրնա առաջ երթալ, եթև երթալ պատմության, գրնա տարածվիր, որովհետև հոգին կապ գրնա հաստատել դիեզերական հոգի է։ Հետապապար հոգին այս է, և այդ հոգին պետք է Սուրբ Հոգին հետ անարգելք աշխատի։ Այլևս այդ հոգիի և Սուրբ Հոգի միջև միջնորդ չկա։ Հարեր չգան ոն։ Ոնդե պարզավես ծկտում գա և միացում գա, անխոս միացում գա, որ եթե այդ միացում գա դարվի, ամբողջ մեր էությունը, միտքը և մարմինն նա գլուխավորվի։ Այսինքն այդ լամպուշկային ճիշտ այդ էլեկտրիկը միանալու վախն է, կմիանա և լամպուշկան լամպուշկա դառնա, իր ամբողջ էությունը կլուսավորվի։ Հետևաբար այս հոգևոր միությունը, որ ունենք մենք ամենքս, եթե չլար, խոսք չի կլար,
yesat şeyiyorlar. Ga yemezi lusaburoğu, mermit lusaburoğu, aç müteren acı bacaroğu, ayt okine. Ayt polo lampışkanı mermin zolçen açladı. Çe? Nintel çe. Uyamın mermin badaga ayta bu ayt tele ıslayın ni. Yev hedi sedemen aksuzu okuyen mer okin avele aveli şat uş kaşen. Uyamın bu olsa ayakalı gısa bu ayt surp okin. Vortuk çek gider. Ser marminin meriç uriş araraz mı kıstırılsa? Aslıca vortin kıstırılsa sermeç. Ser pokin inç güne gıpokhe. Ser poki gıdorner inç güne gıpokhe. Ser kınatsaz adını pam mı çekine kaç ay pokin gaşkadit sermeç. Ay pokin gı sovetine sez inç vesbetli ağırtır. Ay pokin gı makrat korzet sesi. Ay pokin gı kaçaleret sesi. Ay pokin dağantner budak sesi. Şınotner gıpokhan sesi. Çek gider. Pas ayt okin sesi asu hep kabe. Yem irmi ak pozigat sesi mansınele Kristosin. Yem or mu sesi harutun bitta. Yem ayt harutyan prosesi mıgırdıvaz adenaten kıskıs. Anma hucan kundu men kıldar men aten ayt mıgırdıvaz bakun. Yem aniga su poki zolucan kımetsna mer ampoç eyutunu kıletsna. Այսինքն մենք չենք իդեր թե մեր մեջ ինչ կա իրադես, ինչ գումեցն է։ Զույի վես ենք, եր զույի մեջ եղողը զույին թուրսեն երեցածի երտեք չնմանի, չէ։ Հոնդե ջուդի գոյ երտեք չնմանի, գեղևին։ Հետևապար մեր հոգին ալ որցուր հոգի միջոցով գգազմագերբիզի երտեք չնմանի արդակին մարդուն։ Եթե մենք տեսնեինք այդ թերևս ուշ տեսակ կապրեինք, ինչպես բոլոր սարակները մի քիչ տեսավ այդ ոլորտները, դարբեր հետոնսեր այս բոլոր աշխարհի արդյունքները պես կերելին դերես, ինտեսաց այդ պարքին արջև։ Ուրեմն, այսպես ով մենք Սուրբ Հոգիով մեր հոգին գմիանա, իրականության մեր Սուրբ Հոգին է մյուս բոլորն ալ կարգավորողը, Սուրբ Հոգին Աստուծո մեզի ամենը մոտ եղած Սուրբ Երրորդության անսերն է։ Ինչ է Սուրբ Երրորդությունը։ Նյութը լմսած։ Հիմա, ինչ է Սուրբ Երրորդությունը։ Հայր Աստված, Որդի Աստված, Հոգի Աստված, քանի ադեր։ Երեք հատ Աստված կա։ Այս երեք հատ կա։ Այս նայեցեք այս երեքը ուր գմիանան։ Սերքիս մեջ կմնան, չէ, իրականության մեջ նույն սերքին բնությունը կպայքան։ Երեք են իրականության մեջ, մեկ են, ուրիշ անգյուն են։ Եվ շատ թյուրին գմիանան։ Հետևապար Սուրբ Երրորդության գաղափարը դժվար է հասկանալ, խորհուրդ է, մեծ աստվածային խորհուրդ է անիկա։ Միայն աստված գրնա ընդունել անիկա, քրեշտակներն ա չեն գնար։ Միայն դա այդ սաղ սել չէ, հանոր վրա մենք չենք գնար խոսի, գնան խոսի։ Սուրբ Գիրքը մեզի կհայտնե։ Ուրեմն մեկ աստված, երեք անսեր, մեկ աստվածություն, երեք անձնավորություն։ Ինչպես անսը ինչը սել է, անսը սա սել է, մեկը մյուսին հետ գրնախ ոսի, մեկը մյուսին հետ գրնախ հաղորդացվի, բայց կպաշնեն նույն աստվածությունը, և Հավիտյանները իրեր այսպես են, ով է հայրը, ով է որդին, ով է Սուրբ Հոգին, հայրը և որդին շատ մարդկային փարեր են։ Հետևաբար քրիստոնեական երևակայության մեջ հայրը մի քիչ ավելի ձեր է, մազերը ջերմագեն, որդին ավելի երդասարդ է, Սուրբ Հոգին ալոնդե մի վես կթրչի։ Հիմա ասիկա շատ մարդկային քաղաքն է, պետք է ասիկա ավելի մի քիչ նմանցնենք իրականության։ Հայրը աղբյուր է, չէ՞։ Երբ որ Քրիստոսը գապրեր, այդ ժամանակ հայրը ընդանի գմը, քեթաստանի գմը ինչն էր, առաջին ազգն էր։ Ընդանիքը կգոչվեր այդ մեկ հոր ինչով անունով։ Եվ այդ հայրը ընդհանրապես քրիաները
şat kurakanen yev gıhbardanen yedet kurelo. Minçev Tavit yerta, minçev Abraham yerta, edo minçev Noy yerta, minçev Atam yerta. Որպես իրենք համրեն այսպես, ուրեմն հայրը իրականության մեջ ինչը աղբյուրն է, որ ընտանիքը մը սերած բոլոր այդ անդամներուն առաջին ակն է և պատճառն է։ Ուրեմն եթե Աստուծո կիրարգենք ասիկա, հայր Աստվածը Աստուծո գետրոնն է, Աստվածության գետրոնն է, Աստվածության ակն է, գորիզն է։ Ուրեմն եթե արևի օրինակտա, արևին գորիզը կա, 10 միլիոն աստիճան տաքություն ունի, չէ՞, ոչ ոք չէ տեսած արևը այդ գորիզը, և կարելի չէ նաև տեսնել, ոչ ոք չի գնար մոտենալ, ոչ մեկ կորզիկ չի գնար կուզարգել, ուրեմն Աստվածության այդ խորությունը, այդ կետրոնը մենք կգոչենք հայրություն։ Աստվածության վերաբերյալ ամեն ինչ այդ կետրոնին մեջն է։ Բայց եթե որ արևին նայենք մենք գլորակը դեսնենք, չէ՞, այդ ինչ արևի երեսն է, արևին ինքսին արտահայտելու ձևն է անիկա։ Ուրեմն այս կետրոնը Աստվածության ինչ կնե, ինքնիրմե զունունդ կուտա որդին, քանի որ ձուն տրվածը անոր համար որդի կգոչվի, բայց եթե կորզացենք ուրիշ բառը, անիկա լոկոսն է, Աստուծո միտքն է, Աստուծո խելքն է, Աստուծո մեջ գտնվող բոլոր ապրումները, բանավոր բոլոր շարժումները, բոլոր նախադիպերը, բոլոր իդեաները հոնգը գտնվի։ Ասիկա Աստուծո միտքն է, իսկ սպանի է պանը, պաններ էր Աստված, և Աստված էր պան, ամեն ինչ նովավ եղև, իսկ սպին մեջն էր Աստուծո խելքը գսել, պանը լոգոսը թե խոսք գսել է, բայց բարձ խոսք չել, լոգիա այս գիտություններու ոչը հավեցված մասն է, բիոլոգիա ինչ գսել է, գենսա պանություն, գենսա գիտություն ասել է, գիտություն, միտք, աստրոլոգիա, այդ լոգոսն է, հոգե պանություն։ Ուրեմն, որդին և կամ այս լոգոսը Աստուծո մեջ ինչ կլա, ծնի, ծնունդ կարնե, ամիջական է։ Իսկ այս հով, այս սենյակին մեջ արև կա, չէ՞, այս արևը ինչ որ մասն է, ճարակայտներն են, եկած է, լեցուցած է, հոս, ուրեմն Սուրբ Հոգին արին չէ, գետրոնեն փխող, որդիեն անցնող, և ամբողջ տիեզերքի ընդլայնող, Աստուծո ծերքերն է, Եթե մարմինի մեջ սերքերի ինչ կորձ գնեն, Աստուծո մեջ նա Սուրբ Հոգին այդ կորձը գնեն։ Բայց նույն էյութենեն է դագավին, ստերձակորձ զորությունն է, ամեն էյագին մեջ են ստերձակորձ զորն է, ամեն ինչ կիցողն է, մեր մեջն է նաև, Եվ մեզը ստեղծած է որպես տաճար, որպես մեր մեջը մտնե և կատարելապես Աստուծո հետ մեզ հարաբերության մեջ տնե։ Աստվածության մեջ այս երեքը միշտ կան, չկար ժամանակն որ Աստված առանց խելքի ըլա, չկար ժամանակն որ Աստված առանց հոգի, Սուրբ Հոգի ըլա, չկար ժամանակն որ Աստված առանց հայր ըլա, որ կան ադեմ որ հայրը հայրը, որդինալ որդին է, և Սուրբ Հոգին Սուրբ Հոգին է։ Ուրեմն այս բոլորը բոլոր արարածներ ու հետ հարաբերության մեջ կմտնեն, բայց իրենց կորձունեությունը դարձրեն, հայրը աղբյուրն է և միացնող դարն է, թե Սուրբ Երրորդության և ամբողջ տիեզերքին, որդին խելքն է, միտքն է և Աստուծո երեսներն է, երեսի չէ, երեսներն է, այն ինչ որ Աստված գհայտնե ինքսին, գհայտնե
vor tiden de sutyan meç. Ait vortin gırna kreşta gibi sıkı yere bir, gırna zermatı da yere bir, gırna gırak şantı da gırna yere bir. Gırna çaynı lalo haytnelin sing, yer mesi haytnuleca vor bez hisus na zovretsi. Ait, ait vorti, ait pahana astuzo pahanı, astuzo yeresine. Asso yeresnerne. Nuiz kayrat vaz yere bir uze, işbes gerevi, vortiyi dünde sütyan meçiye gerevi. Vorti ural ortusluka. Uremen, asuzo ays aspektnere, inçu hamar menk anskı goçenk. Hayır, uyuş ansımına, vortin uyuş ansımına, surfokin uyuş ansımına. Zorunak boruş matik ısan vur, miyayın hayra asıl vazı. Vortin artan ıstığızı vazı, yev surfokin al energiyayı. Tayt met sıkalgınen ince astuzo eyutyan, astuzo pulkyan batgano, voçmek mas, voçmek dorak, arans ansı çıgınadı. Arans ansi asuzu eyutun eyutun çılınır. Hedef apar ya bu asfaz dağlar fonksiyoner suçkuda ay fonksiyoner nayev gıstanan ansına vurutun. Yev asong iraru het harapeutyan meçen yev ay harapeutyan anmış sere. Yev anpoş diye zerke ay siro botkun ne. Sup yev ortutyan meç inşorga ait serer pajanımı, haortutunu, uramın anon kuzen apoş diye zevkı ait silomeye çişip alınak. Yap anor ama martı kısteri sıvı, yap mart nal asuzu ait yer ortutuyan mi batger ne nayır. Aysin mart ararats nal irmeçi gunena. Uramın mekpanı petke imanan, asfalt ir ararat polor panerumeç ait yer ortutyan matna hekleri poğazı. Ait yer ortutyan kağıparı polor eğitimlerumeç şat istagen. Yer pazmutyunu yer miyutyunu kristoneyagan bitkinle çagasov panerken şiştagaragı diye zerkime çıga miyutyun mu arans pazmutyan. Yer çıga pazmutyun arans miyutyan. Tuk inzi mek pan mı ısak? Mek pan mı ısak? Usak? Pajak. Ays pajakı mek pajak ece? Ays pajakı kani trilyon trilyon atomları pargatsiyala? Yema ays pajakı miyutyun et de paz mutyun et. Yelgut nal, çe? Yeterses o miyay miyutyun et de tavacanis paz mutyun. Yeterses miyan pazmutyun ege tavacanis miyutyan. Pajakı vobesi mek pajak garuan alla istibaz zaniga pazmutyun ulla. Fizikagan algırnan şatsına çe gotu ne? Gotu marminin çe. Eto oste inçer une? Naşher une. Eto gotu da oste. Nayetek pazmutyun yega. Çe? Vorta dunk mı? Zarun çe? Mek vorta dunge. Hayt hazaravur inçer une cüver une berevner une mek atı vorta dungar. Kane at vorta dunge? Mek vorta dunge. Kane haka oga? Harurat ha oga. Mek adı pırtsusi. Kane at da mek at. Hayt ait mek adı gezer muni. Edo musot kovmuğunu, edo mekatmin içini kurduğunu. Korizi hanesi, inçka mekatmi koriz. Korizin inçi ga gegevi ga, edo misi ga, edo getrunu ga. Pıçıçı, edo ay pıçıçı hanesi. Ay pıçıçın gegevi ga, edo miçini ga, edo anigar inçini korizi. Uyemin naitek asfas ir, matna hederi togera ammende. İnşallah ırası miyutun ne yep pazmutun ne.
Եվ ասիկա սուրբ երրորդության հետներն են իր ստեղծագործության մեջ։ Մարդն էլ այդպես է, չէ, ինչսին մարմին, միտք և հոգի։ Ուրեմն սուրբ երրորդությունը այս է։ Մեզի ամենայն մոտիկ մասը ով է սուրբ երրորդության։ Սուրբ հոգին է։ Հիմա կհասկնակ, որ հայր մեր, որ հերգինս ես կկիսենք, չէ՞, որովհետև երգին ներավես, այսինքն մեր անհասանելի երավորությունն է ինքը, հայր մեր, որ հերգինս ես, բայց հետո երբ որ խոսքը լա, ինչ կսենք, Աստված ամեն դեղ է, չէ՞, հիմա ամեն դեղ է, թե երգինքն է, ամեն դեղ երգինքն է, որպես հայր, հայր Աստված, Աստվածության կետրոնը, հայր մեր, որ եկեցի արկայությունքո, երիցին գամքո, որպես հերգինս և հերբի, հետևաբար այդ պարսությունը գա, բայց նաև ամեն դեղ է, ինչպես արևին վերս, արևը հիմա ամեն դեղ աշխարին, բայց նաև ուր է երգինքն է, հետևաբար Աստված հայր և ոգի ուլալով երգինքն է, իսկ սուրբ ոգի ուլալով այդ սուրբ երրորդության ամեն հանգամանքը նաև Քրիստոսը, որ մարմին արավ և համբարձավ, մեզի գուկա, կմտնեմ մեր մեջը, մեր քչիչներում մեջը, մեր ամեն դեղ գլլա, բոլոր մարդոց մեջ գլլա, մեր մեջը հոգևոր գաբը գհաստատե, անոր համար մենք կրնանք աղոթել մեր նչեցյալներու համար, որովհետև մեզի համար հերու են անում, բայց այս սուրբ հոգի համար հերու չեն, հետևաբար այս սուրբ հոգին դնդեցության մեջ ենք մենք հիմա, ուրեմն Քրիստոսի համբարձում են հետո, երբ որ Պայնտեկոստ են գալ, սուրբ հոգին կպատրաստե այս դիեզերքը Քրիստոսի երկրորդ կալուստին, ուրեմն Քրիստոնեությունը կտարածվի, կտարածվի, երբ որ հարմար ժամանակը գա, Քրիստոս պիտի վերադառնա, ուրիշ պրոցես ու պիտի սկսի, մենք կգարծենք, որ ամեն ինչ այդպես շուտով պիտի լինի, բայց Աստված շատ չափ ուրիշ է այդպես, հոկուս պոկուս են, կուսե ինտնապեր ապարնեցան ամեն ինչ, հետևաբար Աստուծո նպատակը սիրելիներ քեզի փրկել չէ անցնածես, անիկա այս աշխարհի միտքն է, Աստուծո նպատակը ինչ է, մարդկությունը փրկել է, որ մարդկություն ստեղծել է, և Աստուծո միտքի մեջ թրախտը երկնային Երուսաղեմ է, առանցին այսպես դուներ չեն անվեղոստը, մեկ մոլորակի մեջ մեկ հատնում մատ կարդրի, ուզածին չապ անիկա քեիցիկ տեղլը տրախ չի լինիր, տրախը շիտակ հարապերություններու կտուվող վայրն անիկա, շիտակ հարապերություններ, արդար հարապերություններ, պարի հարապերություններ, Աստուծոք տուվող դերնը, հետևաբար Աստուծո նպատակը այս է, երբ Քրիստոս այս աշխարհի մուրա իր խոսքերը ցկեց և իր եկեցին տողց, նույնիսկ Հիսուս քիրք չքրեց, ավետարանը խոսեցավ, արյականներն այդ ավետարանը խոսքով դարածեցին պանավոր գերբով, բայց հետո տեսան, որ ուրիշներ ուրիշ պաներ գխանեն, ստեցան քրի արի, բայց Քրիստոսը այս աշխարհի վրա եկեցի հիմնեց, եկեցին ինչը իր մարմինն է, չարաչսին չէ, Քրիստոս նպատակն է մեզի փածնել իրեն, հետևաբար մեր միությունը Քրիստոսի խորհրդավոր մարմինն է, հետևաբար եկեցին շենք չէ, եկեցին մենք ենք, եկեցի շենքը մեզ մեկ արն է իր անունը, հավաքվողներեն գարն է իր անունը, հիվանդանոցին չսել էր, անունը ուրդ է ընգարն է հիվանդան, որովհետև շենքը անոր համար հիվանդանոց է, թե հոնդե հիվանդները կպուժվին անոր համար հիվանդանոց է, չէ, եթե հիվանդները մեկ անգամ են թուս հանեցեք, հետո աշակերտները թրեք, ինչ կլա, թվոց կլա, հոնդե մնացողները կուտան այդ շենքին անունը, Հայաստանի մեջ կոմունիզմը ադեն շատ եկեցիներ, ինչ էր են, ախորը թարծուցին, ամպարները թարծուցին, մեկ որվան մեջ կպոխվու անիկա, հետևաբար եկեցին մենք ենք, եկեցին Քրիստոսին հավատացած, հավատացածներու միությունն է, հավակն է, միայն մենք չենք արդապտը, մեզ նա առաջ Քրիստոսի առաքյալներ են իվեր, բոլոր Քրիստոսին պատկանողներն են,
Anus men kukoçen kim çetzianlere haktadan yegeysen. Bu arada merazen alden. Yer ays aşkari griven pırtzatsen. Kristos'e eden. İsk men zimoryal yegeysen. Gmardin çink. Ays aşkari tohu kohintem. Sadana intem. Bu arada men mer ansnagan yer. Bu arada havakadan mer pırgutunu haçoyin. Hedava par. Bu arada kristonya. İm mitkes tuz bir hanem arans yegeçiyi pırgutuna. Yegeçiyen tuz pırgutun çıga. Asika betçe haskına kaç arnu subsakçis yegeçiyen tuz pırgutun çıga. Betçe haskına asika hay arakilagan yegeçiyen tuz pırgutun çıga. Asika betçe haskına aşkari ampol çavakat yegeçiyen tuz pırgutun çıga. Kristosi marmini yegaz. Այս եգեցիան թուս պրգություն չգա, որով է թե մենք մեր անցնական պրգությունը այս եգեցի միջոցով գանենք, անոր մեջ կսնենք և ունեցնանք, անոր մեջ պիտի թալվենք և պրգության շնորհքնալ այդ մարմինեն միդարնենք. Մատը չգրնար ինքնիրմե պրգրի, ինքնիրմե սնվի, առանց մարմինը, չէ՞։ Մատիս առողջությունը ուր դեն գուկա, մարմինեն գուկա. Հետևաբար որոշ մարդիկ կսեն, որ ես կհավատամ, ես սուրբ կգատամ, ես հավատքուն իմ քաղնի, եկեցին ինչ պետք է, ինչու պիտի եկամ այդ քահանային, այդ վարդապետին, ես գիտեմ գերձավորին մեկն է, պետք չէ ես բան ունեմ, արդեն դեկացոներն ամենը գերձավոր են. Անկամը պատմած էի, բոլիս էի, մեկը գխոսը, նա եցավ, որ շատ քիտուն է, սուրբ քիտի և այլ գարթա, Ուսի որ քեզի եգեցին է չեմ տեսնում, ուսա որ ես երեք տարի եգեցի չեմ երթար, ինչու չես երթար, ուսա որ ամեն մատ գերձավոր է, մատ երկի գերձավոր է, եպիսկոպոսներ գերձավոր են, վարդապետները, քահանաները, հավատացյալ ժողովրդը գերձավոր է, ես ասի որ ճիշտ կուտերդ է, թունալ եկուր, մեծ է, ճիշտ կուտերդ է, քեզի ազն ունիք, մեկ գերձավոր ավերի, մեկ գերձավոր պակաս, ինչ պետք Խնդիր չկա։ Եկեղեցին գադարյալ մարդոց վայրը չէ։ Քրիստոս կսե ես հիվանդների համար եկա։ Մենք ամենքս հիվանդ ենք, մենք ամենքս վիրավոր ենք, մենք ամենքս աշխարհեն փրկվել կուզենք, մենք ամենքս մի քիչ սրբություն կուզենք, մենք ամենքս հիվանդ ենք, վիրավոր ենք, և եթե նաև իրար կվիրավոր ենք, բայց երկալիք ուրիշտեղ չունի։ Այս եգեիցին է, ուրիշտը չունինք մենք, և այս եգեիցին է մեր պրգությունը, եգեիցին թուս պրգություն չկա։ Ուրեմն, քրիստոնյայի բարտականությունը այս եգեիցին մեջ մնալ է, այս եգեիցին մեջ իր փչչային թերը գադարելն է։ Սաբես պետ չէ մտածեք, ես ինչ կորձը գծար է, ես միայն բիտը արնեմ և հետո որմը բիտը մենում և բիտը պրգվիմ, որովհետև Քրիստոսին գավատամ ես։ Ուրեմն, որպես մենք ամոթով չմնանք, որպես մենք Քրիստոսի առջև բարապ սերքերով չլենք, և մենք պետք է մեր քույությունը արդարացնենք որպես քրիստոնյա, այս մեծ մարմինի համար պետք է պան մնենք, բարտականություն ունենք մենք։ Հետևաբար հոսքերը սկսի, եթե ես քրիստոնյա եմ, ինչպես պիտի ապրեմ, ինչպես պիտի ունեմ, հերոս պիտի ունեմ, աշխարհը պիտի փրկեմ, ամերիկյան Հոլիվուդի փոքր ֆիլմների մեջ ամենը միշտ աշխարհ կփրկեն, չէ՞, աշխարհ փրկելն ավելի քիչ բան ու եթե ունենա մեկը, Երուսաղեմի մեջ երկրորդական վարժարանի վերսուչն էի, դնորենն էի, բրոնք կասար կուտայի, տեպցերոտը սարանա աշակերտները, Սի որ պարի մատուլալ ինչ սել է, ամենասին որ իշտե գուրմը թիմացի անցնել գուզը, և անիկա գպրնես սերկեն, և թիմացի գանցնես, իշտե ձերգի մգլլա, անոր դոբրակները գգրես, և այրը, յոտ մեր ոտասարանի մտա անոն կալ այս պանոսին, պարի աշագեր, պարի մատուլալ այս է, հետո պարգացասի որ Հանի գույրը թիմաց են թիմաց անցուսիք մինչեր ումա։ Դակավին այդպես, պարի ուլավ դիպային է մեր միտքի մեջ, հան։
çe pari ullal, pari bostigan ullalı. Pari zvor ullalı. Pari ususiç ullalı. Pari mayr ullalı. Pari aşağı gert ullalı. Mer ait oru, mer ait varganı, mer gadaryalı ünerine. İmanalı olur, asfaz boş da veren günayı, aylevız asfaz kumeçite. Kristos kumeçite. Ku marmınıt ya ku eğitünüt okta korzele yete Kristos ullar inç bir döner kudert ya Kristos kuderite heda vapar Kristos'a ait ve sol gıpırge mezi orenken mezi çı servor sabi dönes sabi de mehke sabi beydi çe Kristos kısa vor kima bir de ardones vor yes diye tüm miyasin abring ku marmınıt meç ku mit gitmeç ku hoki gitmeç ye hedo miyasin Vayeleng aiskankı, miyasin haç gireng aiskankin meç, ye miyasin budurdan. Abrink yev abretsinek. Sere abrink. Uremen Kristonyan nor gıda garani havadatsiyalne. Orenki çe ay siro taşna kirindakne. Menk siro bardagan uçun onik. Asfalt sireli ve mart sireli. Müspolor mer öneriklere gı zarkanan ays mekrama ser. Ser olan. Yev inç ol bir de önenk aniga ait artarutyan bir de önenk. Menk mezi harazat mınalo, angel zılalo. Yev mer lavakuyunu bir de önenk, mer radikorzin meç. Uyuşfan bir de çamıçnan Kristosen. Bir de çuranan Kristosen. Bir de sen koruyas Kristonya'ya. Hoç mu yani havada çanır kolu? Ay bu gayet tüm bir deden aşkarın. Havare meç Luis bir durlar. Aynı iş for Kristos mezi bir duvarsa Tuz yerler olsa. Uram bir içi pandargen kanika. Sorene hadigı menken. Sorene hadigı betke batırı. Hoyu meç betke inna yev bir gereven tuzkam, yani aynı adam gülme. Hede vapar inç havat kuniz, inç kilitününüz. Ye geçsi veraper yal, asuzu veraper yal. Tuz vettekan, uyuşlarım vette hasmi. Tukek aşkari ağır, ye tukek aşkari uysun. Uremin ser bardagan tünü ayte. Bir de çamışnaz ku zavaget, Kristos'in masin kosele. Ku amusinet, ku gunoçit, ku paregamnerut, Anur amar betke solores. Anur amar betke betke tüm kezi zarkatsınız. Betke lises irenz hartsunlere. Betke desnes te inçu amar çenun tunir. Betke naiz tüm kezi. Te inç sıkalgınız. Te miyan şirtun tnevut ekki kosoru te şarjunları olut taytavutun gullaz. Uremen Menk bardağını tünenin, bu gayetun dalı o işlerim. Fakat ait bu gayetun belki nakye var açmak bir de abrin. Yegi otu volbez Kristonya badras bir de ulan, arhamar veru. Amemar bir için tün inmesin. Bir de ararken. Aniga gırna alal mer zavadır. Aniga gırna alal mer yehbayrı harasar. Gırnan arhamar elmesi. Yev menk belki badras ulan ait arhamar hankı gırevu. Ay kim zikzak, ay gizli gerdi sanırım. Kreştak bir dolar sen. Amen, ay amen gire gire halkın vermez. Vesile sinsin, su tutar sen. Bette patras dolar. Asika ku park etmek taşinme. Ku diro çıtır inanıga keza veriyor bir dönem. Tun aoto bir dolar. Nero bir dolar. Tun iravun çünis sabes koseli. Asuat sere. Fetke neren kirabe. Kristos mezi morgen dalı yeka. İravun çünü sayf des. Ayf des mi gırlalı. İnç vorgı ses, betke anur yedevi betke genaz. Yete çes nire. Pais yan kovut oynak yedir. Gam badrastı ve anur. Yekun haşiri dur ilabes ku hecitmeç de havada tzatit volkan da havadas.
Hakkat Hazar olsun, Verker Oletmer, Dubarger, Şuner Gukay'ın Gülseyin İrverker'e, Harustin Sevanen İngaz Şanknerov Gabrer, Ays Martı, Ays Bisi Mart mı? Sen ko Kristonya'ya. İnç kırnağına ermiş ne buna var? Yegeçi namar inç kırnağına ermiş. Başım tam istay. İnç kırna, inç kırna kalmış. Yekam Kristosi marminin meç inç derdin ne kadar? Hıma hacı hakkı kankadık yer tukaldığını sekçem. Anselin matik yegeren lerner kaç veren. Çık neden onda ya? Bir sundari arant matik yer estesi ona merere. İnç okuttu vele uğraşın. Kısan. Ha? Aysin niyan yete iren sokiyin pırkutuyun ne totu yok yerden. Ay pisi yesa sen mar totu pek çoğun kristos. Mesela aşkari ya. Avotinin aşkari. Uremen. Gazarosu şat hangırnağın ev kristos yaman. Yete ayt saverun meç havana parinke gavoter aslısın. Hı? Çer parganı rastlısın. Çer hayvoya rastlısın. Ye martik bol, ye bol, ayet saverinme çer, ağot kılısıyım bir terden. Bu gayküm mü ne? Çer bu gayküm gülünü aldılar. Yek orta ir bargasların, ayet saverinme bol mehkeren sav gımakre martı. Bu evet yuvan tutun gımakre mesi. Aşkarik mı da zultanı. Ayet makul okuyor ya o aşkarin amarga ote ya o işlerin amarga ote mez okutuna. Aynı çık navol navol lerner uğraya ya mat yere çıdesine pes anika gavote ampoç aşkari alar. Ya bir ağıtkı terevız halun hazar matu ağıtken avere astetsi ge kristosi marminin meç. Tunal pamunis unerik u işin. Yap aniga ku kozu te, inç gırnasın et. Niyan tun kezi amar mi adırır? Niyan ku saveru ut mi dan çıvır? Çünkü boru vede ammen mat sav muni. Ammen mat tarabank muni. Hede vapar petke teret yedir ye u işin amar inç gırnasın et aniga vire. Ağut ne ut meç, müdahuk tün ne ut meç u işineri karne. Hı? Եվ աստուծո աղոթը նախ եւ առաջ ուրիշներուն համար պետք է աղոթել ուրիշներու համար եւ լավագույն աղոթքը փառք տալու աղոթքն է եւ աստված ամենեն շատ այդ աստուծո ամենեն սիրած աղոթքը որ աղոթքն է չէ Şahsızı neyse kima azı amenin silahı ağıt kılsam sese. Ayse kima tüm sesine şaderin sınavı neren ki? Sen zavak ne rümeç amenin şahat inç kısırek. Kukan yep sesi mayveri oraya panasları tüm gartan ayda. Tek Ուրախ են ոնդը, սերտվածներով ուրախ են, նուղերն ուդարք է կպատտվին ձեզը, այդ է չն, ուրեմ ասված նալ ամենեն շատ այս կսիր է, և կող է, նույնիսկ անասվածին պերնեն ուսանիկա, կարևոր չէ, եթե այդ կսե, ող կսե, ինչ է, ինչ ավոր է կյանքը, լավ որ քոյություն ունիմ ես, Այս պարկեզ ասված պարկեզ պարկեզ ասված հավարով հոստում եմ երկի մետեր եմ ես ինչ սիրվատված եմ, ինչ ինձ չես տարիմ ուսածներս հիմա այս չէ, այս չէ այս է ող ինչ ավոր է, ինչ լավ է լավ է որ ստեզում էլ է լավ է որ արևի ուսա համար, ծայիքներու համար, ծարերու համար այս կերած չորհացիս համար Նույնիս ծավով ոսկորներուս համար հարկ ես դեր ուրեմն այս է և մենք պետք է սկտինք այսպես քրիստոնյաներ ուլալու հիմա իմ թասախոսություններուս շարկ ավարդու է ցավ ես երեք այս թասախոսություն էր ասիկա
neyse sur falan yavayın açıklar. Bazı bez yes uzetsin sesi batmen aynı paneri or ar hasarak martik ye or hosik kristonu yanmasın gıhartsınen ay sarsınları. Hede vapar hoste mer yerde sart kuyuları yeri yapaymer borun bir yetan kuyuları kristonu tümü bir de daratsın. Han bir de hantibin ay sarsınların yemi gırılçan bir de batrasın ay tanısın betke pasadren ay sipaneri. Yav ay pasadlı tüm betke orinakları olurlar. Arakları ol betke olurlar. Hamem bir Yanki orinak nero. Uremin irenç oktakar gülini hatkabe sosta açsana kırvasları yete rüsen kri arnen yok patrastırın ustayın vortukal panermi imatsek imatsek ays olur panermeç ve oktakar geçsal yevap sesi amal. Uriş arit nero gantıbin tagabin. Terim samarı için buradan septemberin eçmiyazını meç çoğuk şartı karuzneriz bir iş alınadın yetet deri gamene yev ayspe sal tartet hoste yerle sattım mümkünler yevalim ben anons edal yetemi yetemin hiç kullank gavartin gantabin kuposin kısırıksen ki Ayo harcun da okuyor. Sen. Aslında Yusuf Osman yete yeş çıgar su poki çıgar. Çıgınar Yusuf poki çıgar. Aya. Çiğirsen tersi. Aya. Yusuf Osman su poki. Uremun. Su pokin inç kozgını betke nahyev araç imana. Su pokin mek kozunu yutun çüner. Su pokin gınımanı Luis'i oyuna giyetebilir. Prizmayı meçete zarne Luis'i kani kundurla yoldu. Haytutyan kirkin meç batyer mıga? Motivat kar mıga? Bu Kristos ne? Yap angenç gelle yoldu, az su yoldu pokin gelle. Aşkar bu vargı be. Su pokin miştga? Zıntot kirkin içmez kıskısın. Asu pokin türevi ura. Aşkı inç o istersi ve su pokin hone. Su pokin ammen deve. Hissus savani gav o çeski de. Hovu gıpıçe uka ude miyayın şarjunu bir desnes. Uremen ay inç o koyutun hone su pokin koz nerden. Aysinken ay su pokin vor Kristos'u ir arakyanerun hostatsa yevnayev menk garnen ay pokin haduke. Su pokin ispatı Pentekoste'yi haduk kalma. Yer anigaya ince Kristos betke merner mehkeru pırgakini vicarer harutun arner hamparnar yer hundehen su pokiyi haduk korzuneyutunu irme betke ansınar. Ha? İç kısa ay su pokin intirme bidi çıkosi ay insime bidi arne yev sezi bidi pohansa uremen hayr astusme pıkhaz ay su pokin ıntanır vol asfa zeynkı yev yepek derme çek atsaz nişt hone uremen hadu kristosen garne yev aşhar bugarge yev pentikoste pentikosteyi oro içav yev devmi çer taraylarız. Uremen su pokin ıntanıl gergoldu korze ay kristosi kostatsas ay pokin pentikosteyi hokin kristosi meçen yegaz su pokine. Sabes yete oynak dam hoste luizka çe yev gıdaracam ampoşte yev onda garbir abagi mı pırnem yes? Değerli garnir abagi mı pırnem? İnç bir durla? Ha, müsterlerin oren ayt müsü bir de, payz ayt garnir abagiyen bir de zarne boroş mekması, yev ayt bez tuz bir de ka. Uremen, ayn su pokin o pentikosteyin yega, yev ayn su pokin o mugurdutyan, su pavurdutyan meç, Gıçna, korkmeri gıgadarı, mermeçi gıpınagi yev gıpohe mezi Kristos'in gınıman sine, Kristos'i meçen ansat surpokine. Bayt ayt surpokin istamin
Buraya aldın mı aşkadı? Yok aşkadı ya. Kuyusun meçin aldı aşkadı. Anasının meçin aldı aşkadı. Ammen içi gısterize, isterize kurtutan meç kükürne. Pais. Neziye bu supokin? Kristosen ansats. Martatsats Kristosen ansats. Yev anor meç kıtlı bu şunortnere, yev ara ve yökümlerimizi arno perovne. Ulan aistar perovne. Այսինքն սաբեցենք մեկը որ մգրդված չէ, մեկը որ մգրդվել է։ Սուպոքի երկուքին մեջ աշխատի։ Բայց մեկը ինչպես աշխատի, աբաշխարանքի կանչելով, հրելով, որ Քրիստոսին հետ միանա։ Եվ եթե ընդունի Քրիստոսին, աբաշխարը եւ մգրդվի, ինչ կլա այս անգամ Քրիստոսի հոգին աշխատանքը կսկսի։ Ուրեմն այս տարբերությունը կա, քիչ առաջ խոսածիսպես, Աստված ամեն մարդուն նույն բանը չի դար։ Սուպոքին ալ ամեն ինչի մեջ նույնպես չաշխատր։ Փույսին մեջ նա, քարին մեջ նա Սուպոքին, անասունին մեջ նա, անասվածի մեջ նա, քրիստոնյային մեջ նա, սուրբին մեջ նա, բայց ամենուն մեջ նույնպես չաշխատում։ Եվ ամեն մարդուն նույն բանը չի տալիս։ Եվ ով մենք պատրաստ ենք եւ հարմար ենք, ինքը այսեն գհաճի իր շնորհները ավելցնելու մեր մեջ։ Ուրիշ այո Եվ մեր աստվածները չես ընդունիր, ցույց պիտի տաս ինձ, եթե ոչ քլուխդ կկտրա։ Մատին չնա եկուն գսը ցույց պիտի տամ քեզը, թուրս ելեն, թուրս կելեն, ամար մունե, կես որե, նա է գսը արևին գսը։ Պանը չը գրնան նա իր արև, չեմ գրնան նա է գսը։ Է գսը, այդ արևը գսը իմ աստուծուս մի փոքր արարածն է։ Եթե այդ անոր արարածին չես գրնան նա իր, Ուրեմն ինչպես կնասնային եւ տեսնել Աստված։ Ուրեմն ես այս նյութի մասին ես կգարձեմ, որ բավական խոսեցա, եթե լսեք այդ իմ ուսածները, հոնդե պատասխան գա։ Պատասխան այդ է, որ ամեն ինչ տեսողության արարգա չէ։ Սերը, խելքը, իսկացումները գան, այս տեսնելու արարգա չէ։ Հետևաբար Աստված ալ կոլություն ունի, այս տեսողության արարգա չէ։ Բարձրապես արտահայտություններ են կհասկնանք մենք շատ բաները, պետք է անոր մասին պետք է համոզեք, կրնակ եթե ուրիշ մեկում է հետ կխոսեք, պետք է օգտագործեք հարցումները նաև, այսինքն դուք հակառակ հարցումներ արձեք, զորնեք, թուն ինձ ցույց տուր խելքը, զորնեք, թուն ինձ ցույց տուր սերը, կրնակ սեր, չէ՞։ Այսինքն թուն ինձ ցույց տուր ատոմը, թուն ինձ ցույց տուր Ամերիկան ուր է, այսինքն ամեն ինչ տեսողության արարգա չէ, ապակա մենք չենք տեսնել, բայց հույս ունենք, որ գա, չէ՞, այսպես, քրիստոսյան օրենքները որ չենք տեսնել, բայց առանց անոնց ամեն խորություն չունենար, այո։ Ապա ինչպես բացատրեն Հովհանես Մկրտիչի և որ առաջին քրիստոնյաների մկրտումը նրա խորհրդանիշ մկրտության ինչպիսին է։ Հովհանես Մկրտիչի մկրտությունը ապաշխարությունն էր և Հովհանես Մկրտիչի մկրտությունը խորհուրդ չէ, այլ սեմբոլ մներ։ Այսինքն ինչ որ թոլկականները գավադան մկրտության անորպես համներ, այսինքն գերթային և գսեին, որ ես մեղավոր եմ և նոր կյանք մկսկսին դուսեմ և անոր որպես խորհրդանիշը խորհրդանանքերին մեջ Հովհանես ինչ կներ, կմգրդեր և թուրս կաներ, որովհետև դաճար մտնելու ադեն ինչ կգնեին մարդիկ, ավելի առաջ երթալի առաջ
kılıvaz değil. Burem artan hriyadan mitkin meç, sıfırcan modernalu hamar betke inçine lıvaz değil. Ait lıvaz sunu iren samar bırzutun gahane. Aysin ki bu arada iren sıkal panemi yete tıbin gavdur bin. Yev ait avdutcan hamar betke inçilan inen lıvaz bin yev mikiç ispat sen iren. Mikani or ansın ya var. Urem dacar mitkin araç kılıvaz değil. Uremin çuru ait azzo modernalu iç otsneren mekner kovanes mıgırdıçı jamanak pedavapar mıgırdıvetsan iren. Այսինքն քուրի մեջ մտնելով եւ դուրս ելնելով եւ գալի է Հովանես Մգդիչի ինքը օգտագործե ինչպես քրիստոնյաները օգտագործեն գալիլ ծովեն անցնելու խորհուրդը ինչպես փրկվեցան հրյաները գալիլ ծովեն անցան եւ միշտ անցած արդեն արդեն փրկվեցան ուրեմն խորհրդանան քեդը տեսակը այդ սիմվոլիզմն է որ հիմա իրենք կմգրդվեն Հովանեսի սերքով kapaşkaren keyfi manor gel birden ıskısın. İs Kristos'un uyuş ne? Mermi gözüksün mülken ortan iş ne? Edepo inçin bu hale gelesin enterman kak çiyanı matur minen en anı. Çantaklar bayit mi yem kakamın menceli mi? Şu anı. Nebo fiyan devasın mence. Kartosun izah Ayo, hima mıgırdutiyan korurdu, inçpes for ısınk menk Kristosiyet mülkiyan korup ne? Çuri mi çok zor? Aysinkin çuri meç ıngırmeli çev ol mesi Kristos'in gımiyasına. Ay mıgırdıkyan çuri met hıbun ne? Vol mesi Kristosiyet gımiyasına. Hedeva par miş patşat çev ol mer avazanlerun meç հասուն չափած մարդիկ մտնեն։ Եթե մեն ես միշտ եթե մանուկ պիտի մգտեմ, կխոտը, բայց ամբողջովին չմտներ մեր մգտության ավազանին, կլուխին երեք անգամ ինչ կնենք մենք, չուրը կթափենք, և այդ չուրն է, որ Սուրբ Հոգի կործը կկատարը, այդ միացման և լվացման կործը կկատարը։ Իսկ մգտության խորհուրդը բոլոր հարակյալը այդ սիմբոլիզմով, խորհրդանիշով կբացատրի, բայց մգրդությունը ինքը Սուրբ Հոգի կործն է, սևի կործ չէ։ Հարգավ, եթե ծևը պաշտպանում է, ավելի լավ կլաս, օրինակ մենք Իստանբուլում ունենք եկեղեցին, որ Խաչատրևը նախնական եկեղեցի փանով, այսինքն ավազան դա, եթե չափահաս կլա, ինքը գաղտի հարմար շորմը և քահանանթուսը կմնա և ամեն դարմեն 20-30 օքի այդպես կմգրդենք, կբադրաստենք այդպես, հիմա նոր մգրդարան գա էչ միասնին, անոր մեջ հա, ճիշտ մեջտեղը, այդպես չապահասնելու համար, մգրդության ավազան մգա, կուսան կողտա կործվե, այը։ Այսը ադամական մեղքը այն է, որ մեզի մահացու գտացն է։ Հիմա երբ եմ ընգսեն, չէ մանուկը ինչ մեղք ունե։ Եթե մանուկը մեղք չլա, չունենար ամմախ կլար։ Բայց քանի որ կմերնի, պամնը մեղքի արդյունք մգա անոր մեջ։ Ուրեմն մենք պանի չենք ավադար, զորնակ նախնական մեղք կսեն եվ այլն եվ այլը, այս մանուկ որ գծնի, ոչ թե մեղքով գծնի, այլ մեղքի արդյունքը կգրե իր վրա, մեղքի անեց կունե, այսինքն ինքը անձնական մեղք չունի, բայց իր ծնողներու մինչև աթամ երկարով զարիմը մեկ ջուրն է, զարը որդացած է, այդ ջուրն ալ իր պաժին ինչ պիտարն է, բարձապես ժամանակյացն է, որտեր անորա պիտահասն է, որովհետև նույն զարին մեկ ջուրն է, հետևաբար մանուկներն եւ օրնայիկ արդեն կտեսնեք, որ եւ որ մեծնան մեղքն ալ կմեծնա իրանց մեջ, ամեն ինչ մեծերեն չեն սովոր, երկու եղբայր կա, նույն խաղալի կգուտաս մեկն ալ մյուսին, մյուսը կարնե մյուսին ցերկեն, եւ կամ խաղալ մի քիչ հետո կգբատրե, կգոտրե, մեջ կա այդ, մարդու մեջ կմեծանա, տեսակ ու հունդեր կան այդ մեղքի, ասում է բաժանված ուրալու սերմեր իրան մեր մեջի և անոնք ինչ կրան ինգը պաժամ։ Բայց այս անեցքը, քանի որ
երախան ինքը չունի մեռած ադենը այս երախան դիժոք չէ տար քրախտա չէ տար որովհետև Քրիստոս Քրիստոսը հակած չէ աթամական մեկին մեջն է ուրեմն ուր գերտա դեր մը գերտա որ արդարները գերտան անուն որոնք Terevus Kristos'un araç abraz artanı bu gerçeğin hon gerçeğin. Aysin tıcok ki meş mamut biri çılla. Aysin canım bana. Aysin. Liban kokni gelirler. Çem gider. Sen git lan.